Spannung holst, ihr wird wohl von Künstler vorhanden. Ich weiß, Anzahl, Iraki Asetzink, wenn der Schwarz am Anakneri Mädchen kaprum, worauf er der Panerka wird Kianki genug so worum eng, es soll war Marte, ich kann Paner erlassen, wo es so voratnen, Moranuma, kam Teranuma, Gurzatrelutz. Որպես իմ միտքս հստակ կարողանամ բացատրել, մենք անցյալ անգամ պարզ որոշեցինք, որ մենք հստակ Աստուծո խոսքը սովորեցնում է, որ պատերազմի վիճակի մեջ ենք, պատերազմի դրության մեջ ենք, և մեր պատերազմը մարմնի ու արյան դեմ չի, որ գնանք կռվենք ու պրծնենք. Մեր պատերազմը դևերի, սատանայի, նրա զորքի, նրա չար հրեշտակների դեմ է։ Եվ ես պատերազմում քրիստոնյան պիտի լուրջ վերաբերվի ես բաներին, որպեսի կարողանա պարտություն չկրել։ Սա շատ կարևոր մի գործ է։ Եվ երբ որ մենք այսպես շատ լուրջ ես հարցին մոտենում ենք, մենք տեսնում ենք, որ բարդույթների ժողոված ունենք։ Մեր քրիստոնեական կյանքի մեջ կարծես թե հստակությունը վերացել է, պարզ չի ամեն բան։ Օրինակ, եթե մենք հավատում ենք, որ պատերազմի մեջ ենք, չէ՞, որտեղից այսքան անփութություն քրիստոնեության մեջ։ Եթե պատարակը պատերազմա, չէ՞, կռիվա, մարտնչելա, հա՞, ուր են մեր լավագույն ուժերը, ուր են մեր տղամարդիկ։ Այսօր սա շատ կարևոր մի հարց է, որ ես ուզում եմ այսօր քննարկենք։ Ուրեմն սատանայի բուն գործնեությունը բազմա ասպեկտ է։ Պատկերացրեք, երբ որ այդ օձը Եդեմի պարտեզում մոտենում է Եվային, խոսում է, հստակ է դառնում, որ Եվան, Ադամի կինը, ամեն ինչ գիտի։ Բայց պաշտոնի չգիտակցում ենք մենք տեսնում։ Օրինակ, Աստված Ադամին նշանակել է պարտեզի շեֆ, ոչ միայն պարտեզի, պարտեզում ձկներ կարող է քիչ կային, մենակ առուների մեջ էին, ամբողջ տիեզերքի ղեկավար էր, չէ՞, ճիշտ է։ Բայց չէ ասում, ես ո՞վ եք ինձ դասա տալի, դու ո՞վ ես։ Օդը մարդկային լեզվով մոտենում բաներ ախոսում, չէ՞, չի ասում, բա դու ո՞վ ես։ Ես որտեղից, ես ի՞նչ ես եկել ինձ խելքը սովորացնում։ Ստեղ ես դիրքը անտեսելը քանդու քարափարեց։ Այսօր ամուսնալուծությունների պաշտոնական տվյալ եմ ասում ձեզ, 37% ամուսնացողների բաժանվում են, ոչ պաշտոնականը 50-ից ավելը։ Ինչի՞, որովհետև մենք որպես տղամարդ և կինը որպես կին, իրանց պաշտոնը, իրանց դիրքը, իրանց նպատակը չգիտեն։ Ես ոնց եք է խոսում, այ մարդեսի քո տիրույթն է, դու պետք է ղեկավարես դրան։ Ոչ միայն սողունների պետք է ղեկավարես, ապա երկինքը եղող թռչուններին, հիշում եք, և ծովի մեջ անասուններին։ Ես ի՞նչ ու մեր ոնց եք է իրան խոսացնում, կյանքն ասովորացնում, ես էլ ականջը կախում, հետը զրուցում է, գյալաճի անում, բայց քո պաշտոնը չի տա։ Ուրեմն մենք հստակ տեսնում ենք առաջի կետը, որ սատանան մեր բոլորի կյանքում քանդում է, մեր դիրքը, մեր պաշտոնը, մեր դիրքը Աստծո մոտ թուլացնի, քցի, ջարդու փշուրանի, մեր հարցը հեշտությամբ կլուծի։ Միաթե լասեմ, եթե մենք չկարողանանք ամեն անգամ մեր դիրքի պաշտոնի կոչման մեջ մնանք, մենք նախորդ արդեն տանում ենք տվե պատերազմը։ Բայց հետաքրքիր մի հատ բան եմ ուզում այսօր ձեզ պատմեմ։ Երբ որ դուք կարդում եք ծննդոց առաջի գլուխը, այդտեղ հանդիպում ենք տարօրինակ մի բանի։
Սկզբից Աստված երկինքն ու երկիրը ստեղծեց, երկիրը անձև ու պարապ էր, անդունդի վրա խավար կար. Խավար? Աստված ստեղծել է երկինքն ու երկիրը, նայում է տենում է ինչ-որ խավար. Հետագայում այստեղը բացատրեց Եսայի մարգարեն. Ինչ էր եղել? Երբ որ Աստծո 100 միլիոն եւ 1 միլիոն հրեշտակները գնում էին Աստծոն երկրպագելու, կարողա դրանից շատ են, բայց այդքան նա գրած. Բյուր-բյուրոց 10,000-ը 10,000 անում 100 միլիոն, եւ 1,000-ը 1,000-ը անում 1 միլիոն. Ուրեմն մնացածը չգիտենք, գրածը ոչ ոք չի կարա հաշվի, ինքան շատ են, բայց այսքանը դասերը մենք տեղյակ ենք. Ստեղ մի հատ հրեշտակ կար, որ ամեն ինչով կատարյալ էր, նրա անունը Արուստյակ էր, առավոտյան պայծառ աստղ, եվ այս Արուստյակը ինքը դիրիժորն էր, ինքն էր ասում եկեք երգենք, եկեք Աստծոն երկրպագենք. Եվ որ պատարակի ժամանակ մենք հիշում ենք, չէ՞, բաները, քահանան կամ դպիրը կամ որևէ մեկը հին ժամանակ քրիստոնյաներից մեկը ասել է, Աստծոն երկրպագենք, հա, ու բոլորը երկրպագել են. Ինչի համար? Որտեւ Աստված պատարակի մեջ հայտնվում է եւ մենք տեսնում ենք. Չենք տեսնում, հա? Եվ որ հաղորդություն ենք վերցնում, ի՞նչ ենք անում, ուա, Աստծուն ենք տենում. Մարդկա չի հավատում, ատենց էլ մնում է, չի տենում. Մենք հավատում ենք, որ տեսնում ենք. Մի օր մեր թորնիկին քահանան ասեց, ես ասեց, ոթե հարթականն է մեր երկում, գրկել ենք, ասեց, դու մկրտված ես, այո ասեց, ես մկրտված եմ, ասեց, ես հացը ինչա, ասեց, ես հացը Հիսուսի մարմիննը, գինին էլ Հիսուսի արյուննը. Ես քահանան ասեց, ես հաղորդությունը քեզ հալելա, շատ մեծ կտոր տվեց. Ուրեմն Եսայի մարգարեն 14 գլխում պատմում այդ խավարի գոյացությունը. Ուրեմն ես մենք էլ շատ կարևոր մի բանը, մարդիկ մեզ հարցնում են, ասում են, լավ, հա հասկացանք, Աստված ամենակարողը, ինչի մեզ ինձ չսարքեց, որ չփորձվենք, մի անգամից կատարյալ լինենք. Տեսեք Աստված ինչ անում, Աստված մեզ մարմնով սարքե, մարդը մեղանչելա, մեռնում ա, փտում ա, հետո Աստված մեռելների ծառայությունն ա տալի, չէ, տանում ա հավիտենական կյանք, չէ, մարդիկ մեզ ասում են, հա լավ, հասկացանք, ճիշտ ա, բայց ինչի մի անգամից այդ մարմնով չսարքեց, մնանք երկինքը. Աստված մեզ ասում ա, նայեք ասում ա Արուստյակին, ամեն ինչով կատարյալ էր, թերի բան չկար, ինքը բոլոր ստեղծածների պսակն էր. Եվ ես Արուսյակը ինչ արեց, ասեց, կարող ա հենց ես էլ Աստված եմ, հպարտացավ. Եվ որ մենք աղոտք ենք անում, մարդիկ բժշկվում են կամ մի բան, մեջներիցս մեկը ասում ա, ես ինչ լավ քրիստոնյա ես, ձեր հետ չերը, լավը չենք, մենք լավը չենք, մենք մեղավոր ենք, մենք միշտ հիշենք մեր ճիշտ դիրքը Աստծո ու հրեշտակների առջև, միշտ հիշենք, որ դիրքի մեջ չմնալը մեզ քցելու է, խորտակելու է, կործանելու է. Ուրեմն առաջացան չար զորություններ, որոնք թշնամեին Աստծուն, բայց այս չար զորությունները Աստծուն մեղադրում էին, ասում էին, հնարավոր չի, որ մարմնով մեկը կարողանա սուր փլնել, դու ես ինչ ես արել, ես Ադամ Եվա ես ստեղծել, որպեսի սրանք քո տիեզերքը ղեկավարեն։ Եվ երբ որ Ադամ ու Եվան մեղք գործեցին, Սատանան ասեց, բա որ ասում էի, չէիք հավատում, ինքը ճիշտ դուս եկավ, Աստված նրան չդատապարտեց, եվ Աստված 2000 տարի առաջ Քրիստոսն ուղարկեց. Այս Քրիստոսը ճիշտ մարմին առավ Սուրբ Գույս Մարիամից,
ոչ թե թվացող, ոչ թե երևույթ, հապա իսկական մարմին առավ եւ աշխարհ եկավ։ Երբ որ ծնվեց Հիսուսը, ինչ որ մարդ են, էլի քանի մարդ է ծնվում, ես վերջերս լսիք, 7 միլիարդ ծնվեցին, չէ՞, դուք լսել եք երեխայ է ծնվում, մեկ քյասի ընտանիքում, ամբողջ թագավորությունները սկսում են պայքարել այդ երեխու դեմ, ես ման չի լինում։ Մեկ էլ ես հիրում ձեզ ասում, ինչ եք խոսում, այդ տարածաշրջանի բոլոր երեխեքին մինչև 2 տարեկան սպանեք։ Ես ման չի լինում։ Երեխայանը թոցվանդի ինչ եղե, ես կեզ պատերը, որովհետև շատ մեծ աստվածային միած ծրագիր էր, Հիսուսը կատարյալ մարդ էր, ինչու Աստծո հոգին, Սուրբ հոգին աշխատում էր պահել Հիսուսին, որպեսզի չմեռնի, որտեղ իսկապես կարող էին սպանել։ Սրանք մտածածին գաղափարներ չեն, Հիսուսին ստիս չէին փախցնում, իսկապես էին փախցնում։ Սրանք աստվածային ծրագրի ներգործումն էր։ Ուրեմն սատանը մտածյալ այդպես զորություն չի։ Դուք գիտեք, որ Հիսուսը, երբ որ 30 տարեկան էր, սատանան մոտեցավ փորձելու։ Սատանը հո հիմար չի գնա Աստծուն փորձի, ինչի մոտեցավ փորձելու։ Տեսավ մարդ, ամեն ինչով մարդ, կատարյալ մարդ, բայց այս մարդը քանի միլիոն մարդ էր աշխարհեկե, ինքը մատների վրա խաղացրել էր, այս մարդը դարել է 30 տարեկան, հրյաների մոտ 30 տարեկանը շատ կարևոր թիվ էր, 30 տարեկանից արդեն կատարյալ տղամարդ էր, այդ երիտասարդած բառը նշանակում է երիտասարդ, նշանակում է 30 տարեկան, արդեն չափահաս ամեն ինչով նորմալ մարդ։ Դուք գիտեք, 12 տարեկան հրյաները արդեն մեծ իշխանություն ունեին, դրանից վերցնելով իրենց ձայնը ընտանիքի մեջ քվեարկության ժամանակ արդեն հաշվի էին առնում, 8 օրական թլպաթում էին, դառնում էին Աստծո ուխտի անդամ, հրեա էին դառնում, 12 տարեկան իրանց խոսքը տան մեջ անցնում էր։ Մեր երեխեքի 12 տարեկանը, որ լրացա, մենք իրանց կանչինք, ասինք, մեր տան հիմնական որոշումների մեջ դուք պտի մասնակցեք, ոտև 12 տարեկան եք։ Վերջը, եվ մենք տեսնում ենք, որ այսօրվա աշխարը մի բարդույթ ունի, ինքը մտածում է սատանան, նորը, ինձ ցույց տուր, ճիշտ նույն ձևի ասում են աստվածուրը։ Բայց մենք, որ քրիստոնյա ենք, մենք երբ որ ասում ենք հավատում ենք Աստծուն, հա, մենք պետք է ռեալ ապրենք այս պատերազմի վիճակը ամեն օր, ամեն ժամ։ Սա շատ կարևոր պատգամ է մեր բոլորիս համար։ Եվ եթե հիշում եք, Հիսուսը խաչվելուց մի հետաքրքիր բան է ասում, ասում է, ես մի տարօրինակ բան եմ տենում, ես տեսա, որ սատանան, հիշում եք, երկնքից իջավ, ընկավ, դե սատանան խո մենակ չէր, իրա այդ Աստծո ստեղծած հրեշտակների 30%-ը, 1/3-ը նրա հետ ընկան գետին, այսինքն տիեզերքը և այս օդի շրջանը, չարը, սկսեց թագավորել, բայց մինչև այդ սատանան առաջին օդը բանսարկում գնում հասնում էր Աստծո թագավորության մեջ, սա երբեք չպետք մոռանանք, այս բանը մենք պիտի հիշենք։ Շատ կարևոր է մեր քրիստոնեական կյանքի համար մի զգուշացում, որ մեզ անում է Պետրոս առաքյալը, ես ուզում եմ իրար հետ այդ տեղը կարդանք։ Ինչ գիտեմ ես, որ
Սատանան գնում է Աստծո հետ կռիվ անում խոսում է, ինչ գիտեմ։ Հոբի կրքից գիտեմ։ Հիշում եք։ Հոբին Սատանան ասում է. Ինչ է ասում թե Հոբը արդարա էսա էնա, խո ծրի չի պաշտում։ Դու ում է լտենցաներ քեզ կպաշտեին։ Հոբը անենց մի հատ օշնել է իրան, չորս կողմը պահում է, հա, հիշում եք, չէ՞։ Ասում է, հլը մի հատ փորձի չանդակին կպնես, բանը ունեցվածքին կպնես, բարկյանում Աստված ցույլ տվեց, ունեցվածքը փուչ դառավ։ Այսօր հարուստներ կան աշխարհում, մտածում են ամեն ինչ ունեն, եկեք կտենաս, բաներ չունեն, մի ժոպեում կարա իրանց ունեցածը փուչ դառնա։ Կանչեն համապատասխան տեղ, ասեն, ինչ ունես, ինձ ջան, ժառանգի։ Բրծավ, կորավ։ Եվ երկրորդ մենք տեսնում ենք, որ Սատանան էլի է շարունակում բարեխոսություն, չարախոսությունը, հիշում եք։ Ասում է, տենց ունեցածքին կպար, բան, բա երեխեքը, նրանց ընտանիքին կպի, ընտանիքին էլ է կպնում։ Քանի օր տևեց ընտանիքի բոլոր անդամների մահը, մի ժամ չտևեց, սա հավաքեց քեֆի, տունը փլեց, ծաղել մեռան, ինչ եղել որ, լսեք ինչ արագ դեպքեր կարան կատարվեն։ Երբ որ այդ բանը նեղություններից հետո Հոբը կայնեց, Աստծուն քարտ տվեց, Սատանան դարձյալ չարախոսեց, ասեց, այ մարդ դիտի ունեցածքն է, բարեկամներն է, բա ջանդակին է նկատի, ու ոչ մի այդպես տեղ չեք տեսել, լրիվ ջանը բերքերով պատվեց։ Ես ձեզ պատմել եմ, մի օր տուն եմ գալիս, մի հատ մարդը զանգում, ասում է, կլնի որ գիշերը գամ, մի հատ տեղ գնանք։ Գիշերը ես գալի, այ մարդ ցերեկ գալուսից, մի ամիտի մեր տանը նստած, վեր կացանք, գնացինք, ասեց, մի հատ տեղ եմ գնում, ինչ կլնի, դրանց հասցեն մոռացեք, շատ լավ, մոռացանք, հլը չենք գնացել։ Գնացինք, մի հատ ամուսիններ են, ես չգիտեի ով են, ասին, ես ինչն այն, ինչն այն, ինչ իմանա, ով է, երրորդ մազում ես, իններորդ շենքում ապրող տղա։ Վերջը, ես աղջիկներ շալվար էր, հակեն վաղ շալվար չէին հակնում, այ մարդ ասից դե մի բան կա, ես ասեցի, ես նստինք խոսինք, ոնց եք, ինչ եք բան, ասեց, մի հատ աղոտ չես անի ես աղջիկա ես կնոջ համար, ամուսինն է, ասեք, ինչ է եղել, ես աղջիկն ասեց, ինչ կլի, մի հատ նա ես շալվարը որ չբարձրացրեց, ես ջանը Հոբի ջանի նման, լրիվ սենց թարախոտ պալարներ է, իրանք էլ հարուստ էին, ամուսինը բժիշկ էր, ես իմ հերը ով էր, վերջը դեց չեմ ուզում պատմեմ ով էին, կճանաչեք։ Ուրեմն այդ վերքերով աղոթք ենք արել գիշերը, որ մարդ չտեսնի, ու հետո եկել ենք, մեզ բերեցին տուն, գնացին։ Ուրեմն անցավ որոշ ժամանակ, ես տղեն եկավ մեր տուն, ոնց եք բան, լավ ենք, ասես մի բան եղել է, ասի կինդ ոնց եղավ, ասես ոնց դիլնի, աղոթք չարիր, լավ ասի լավ։ Ուրեմն աշխարհի սաղ ծերը տարել էին, հետո եմ իմացել, դե չենք հետաքրքրվում, էլի ասում ենք ամարդու մեզնից հեռու մնան։ Հա, ուրեմն Պետրոս առաքյալը մեզ ինչ է զգուշացնում, որ այս մարմնի, այս նեղությունների, դժվարությունների մեջ Հոբը ինչ արեց, հիշում եք, Աստծուն հավատարմ մնաց, ասես փակ Աստծուն, ին աստիճանի դժվար էր վիճակը, որ մոխիրի վրա էր նստած, ոտեր ճանը ցավում էր, եվ կինը ինչ ասում, հլը հիշեք, այմարդ ասում է, ոչ ինչ էլ է ասում, հայհոյի մերնես պրծնես տանջանքից ազատուս, չի ասեց, ինքը հավատարին մնաց։ Պետրոս առաքյալը մեզ ինչ է քարոզում, ուզում եմ իրա քարոզում ենք հավատքի կյանքի մեջ միշտ հիշենք Պետրոսի քարոզը, արթուն մնացեք, հսկեցեք, դուք հակառակորդ ունեք, ձեր հակառակորդը Սատանան է, մռնչացող առյուծի պես պատտվում է, փնտրում թե ում կուլ տա։ Պետրոս առաքյալը չի ասում,
Երբ որ կտենակ օրը տաքա կամ ցուրտա, սատանան կգա, երբ որ շոքը լինի կփախտի, երբ որ աղքատը լինի սատանան կփախտի, հարստը լինի կմոտենա, ձեզ բան չկա, ասմա, նա պատտվում է, պրպրում է, և նա պատրաստա ձեզ կուր տալու։ Այս վերջերս ինչատ սիրելի մարդկանցից մի քանիս աղոտքերի չէին գալի, ես վախեցա դիտողություն անեմ, ասեմ մարդը էլի, մեկ է տեսար խնդիրներ, պրոբլեմներ ունի, ասի ես քեզ բան չեմ կարա ասեմ, շատ եմ սիրում հարգում, բայց փոքր փորձ ունեմ ես եղբայրակցության մեջ, 35 տարի ես եղբայրակցության մեջ եմ, կյանքը ցույցա տվե, հենց քարոզի չես գալի, դալկանալու ես, չորանալու ես, շեֆը, հենց շեֆը, սատանան, ձեզ կուլ է տալու, կուլ է տալու, հա, ասում են նրա կործանած մարդիկ շատ զորավոր էին, դուս եկեք փողոց նայեք, հեռուստացույց նայեք, ովքեր ավետարանով չեն ընթանում, կուլ է տվե ասենք, չկան, նրանք չկան, աստծո համար գոյություն չունեցող մարդիկ են, նրանց կուլ է տվե։ Բայց հետաքրքիր միած զգուշացում անում, նրան դեմ կանգնեք հավատքով հաստատված, իմանալով, որ ձեր եղբայրները աշխարհի մեջ նույն չարչարանքները կրում են, արթուն մնացեք, հսկեք, սատանա ֆրֆրում է ձեր կողքը, նայում է թե ում կուլտը, ուրեմն չարին չես կարա փշի-փշի անելով ապրես, ինքը զորությունը, ուժը, նրան պտի հակառակ մնաս, ասմա, որ չարին հակառակ մնաք, ինչ կանի, ով է հիշում, հեռու կգնա, չէ, փախչի, կհեռանա, աստծոն ինչ ասում, աստծոն, որ գնաք մոտիկ, ինքը կմոտենա, մի օր քարոզիչ ունենք լեննական, ասինք, Լևոն եղբայր, ես ո՞նց է Հովանեսին Հիսուսը շատ էր սիրում, տեսա գրա, չի ավետարան, ասում է տղեք, մնացածներին էլ էր սիրում, ու իրանք տունը վառարան էին վառում, ածուխի, ասում է նայի, ես վառարաննա, հեռուն ես, տես սարելու ես, ինչքան մոտենա, տականալու ես, աստծոն մոտեցեք ու աստված Տերը ձեզ կմոտենա, հիշում եք, ուրեմ մեր գործը ստեղ շատ զորավոր է, և մենք շատ կարևոր մի գործ ունենք անելու, տեսեք ինչ ասում, և բոլոր շնորների աստվածը, որ մեզ իր հավիտենական փառքին կանչեց Քրիստոս Հիսուսի միջոցով, մի քիչ նեղություն, որ կրեք, ինքը ձեզ կատարյալ կանի, կհաստատի, կզորացնի, կհիմնի իրեն փառք զորություն Հավիտյանս, ամեն։ Ուրեմն ինչ հետաքրքիր է Պետրոսի մտածողությունը, Սուրբ Առաքյալը մեզ ասում է, որ մի վախեք, հավատքով հաստատված նրան հակառակվեք, բայց միշտ հիշեք, որ ձեր քրիստոնեական ընթացքը պիտի լինի կատարյալ լինել, հաստատուն լինել, զորանալ, հետո հիմնել, շատ կարևոր էական հատկանիշներ են, որ մենք չենք կարող սրանք անտեսել, ապա տիրոջով զորանալով այս հարցը պիտի լուծենք, բայց հայտնության գրքի մեջ լաց հետաքրքիր մի տեղ կա, ուզում եմ սրանով վերջացնեմ, որ ուղերները շատ ծանրաբեռնեմ. Հայտնության մեջ Հովանեսը պատոս կղզում տեսնում է իսկական պատերազմ. Ես իմ կյանքի մեջ ամենածանր օրերից մեկ է եղել 93 թիվը, երբ որ եղբայրակցությունը 140
ուսուցիչներով, քարոզիչներով բաշխվեցին։ Ես ասի, ես էլ ոտի չեմ կանի, ոնց որ մեջքս չարթվեր։ Եկել Սիրանուշ քույր ունենք, չէ՞, երրորդ մաս։ Էսի զանգեց, ասեց, շուտ արի մեր տուն։ Գնացի, ասեց, հանգարց չթուլանաս։ Ես ասեց, ինձ եկան քո մասին չարախոսեցին, ուրեմն մեր այդ ինչա ջոչերը գնում սրա մոտ բաց բաներ են խոսում։ Ես էլ, բայց տեսեք, ինչ հետաքրքիր կին էր։ Ասում ես էլ աղոտ քարի, ասի Տեր Աստված, ես Համլետը, ով ա, ինչ ա եղել, ես սրա մարդին, հեն գալի ինձ պատմում։ Ու Աստված սրան մի հատ տեսիլք էր ցույց տվել, այդ տեսիլքը ինձ շատ մխիթարեց։ Ես կինը սրանց ասել էր, այդ իմ տեսած տեսիլքի մեջ դուք մթի ու խավարի մեջ էիք։ Հիշում ես այդ տեսիլքը, ես հիշում եմ։ Ուրեմն, երբեմն մարդը ծանր վիճակի մեջ է հայտնվում։ Այդ ծանր վիճակի մեջ ինքը չի պատկերացնում, որ պատերազմ է, խուճապի է մատնվում։ Բայց Աստված մեզ ասում է, կռիվ է, պատերազմ է։ Ես պատերազմի դեմ, պատերազմի ժամանակ դու շատ կարևոր գործ ունես։ Եվ ես Պատմոս կղզում Հովանու ավետարանի չտեսնում էր ես դաշան պատերազմը։ Երկնքի մեջ պատերազմ ծագեց, Միքայելն ու իր հրեշտակները վիշապի հետ պատերազմեցին, վիշապն էլ իր հրեշտակներով պատերազմեց։ Պատկերացրա Միքայել բան ասում ենք սենց անցնում, ով ա, մի հրեշտակը քանի հոգի մարդ կարա սպանի։ 185, վերջը, 185, 250 ասենք, բայց քանի ժոպե է, մի ակնթարթում, աշկդ բացես, փագես, մի հատ հրեշտակը կխփի սաղին, բայց ստեղ ես Միքայել եկել, սրանք սրայդ կռվում են, չիտաքրքիր է, չէ, սա ցույց է տալի, որ Սատանան լկտի է, մեզնից հեշտությամբ պոկ չի գալու։ Ինքը որ պատտվում ա մեր շուրջը, հենց նա չի պատտվում, ուրեմն շատերին ա կուրտվել, չէ՞, կհոգներ, կասեր 2000 տարի քրիստոնյաներին չեմ կարեմ կուրտամ, կհեռանար, հա՞, պատտվում ա, էսի շատ լուրջ գործ ա, ու մենք սրա հետ կատակ չանենք, հիմա ես կռիվը Հովանես առաքյալը իր աչքերով տեսնում ա, Հիսուսի սիրած առաքյալը, բայց չկարողացան դեմ դնել, երկնքի մեջ էր, տեղ չգտնվեց նրանց համար։ Ուրեմն, ով որ Սատանայից բռնված ալնելու էս աշխարի մեջ, հա, նրանց համար էլ տեղ չի գտնվելու։ Դրա համար, եթե դուք լավ հիշում եք, անցյալ կիրակի մենք շատ հստակ պատմեցինք Սատանայի ճիրաններից դուրս գալու ձևը, հիշում եք ինչ ասինք, ասինք առաջի քայլը ինչ էր, բոլորին ներես։ Եթե ես ում շատ եմ սիրում, ասենք երեխուս, ես չեմ ուզի հենց տենց իրաններ եմ, ես կուզեմ ինքը անկեղծ մեղագա, ինչի համար, ոտև եթե ես իրաններ եմ, հաղորդակցությունը չի վերականգնել, էլ հետը չեմ խոսա, կամ խոսամ էլ պտի նայեմ որպես օտար մեկին, հիշում եք այդ բաները, ուրեմն մենք անկեղծորեն պտի կանգնենք աղոտքի, հիշենք, եթե ես չեմ ներում ես մարդկանց, իմ երկնային հայրը ինձ չի ներում, սա առաջի քայլն է որպես քրիստոնյա, որ մենք թույլ չենք տալիս Սատանան մեր մեջ ներգործի։ Եվ ասում ես Սատանային շպրտեցին, ներքև ձգվեց մեծ վիշապը, առաջվա օձը, բանսարկուն ու Սատանակը կոչվի, որ բոլոր աշխարհը մոլորեցրեց, իր հրեշտակներն էլ իրա հետ վարձ ձգվեցին երկրի վրա, ուրեմն տիեզերքից էլ ջնջվեց, գցվեց, որպես դարաշրջանը գալու, որ պտի այդ լրիվ, այդ ամբողջ տիեզերքում եղող այդ ուժերը հավաքվեն երկրի վրա։ Եվ մի մեծ ձայն լսեցի երկնքի մեջ, որ ասում էր, հիմա եղավ մեր Աստծո փրկությունը, զորությունը, թագավորությունը, նրա օծյալի, այսինքն Քրիստոսի իշխանությունը, որովհետև մեր եղբայրների դեմ չար խոսողը վար գետին ձգվեց,
որ նրանց դեմ չարախոսություն կաներ մեր Աստծո առջև սերեք ու գիշեր։ Հիմա ամենակարևոր տեղն ենք հասել։ Նրանք հաղթեցին սատանային կարնուկի արյունով, իրենց վկայության խոսքով, իրենց կյանքը չսիրեցին մինչև մահ։ Մենք այսօր կարճ ուզում ենք այս վկայության խոսքի մասին պատմենք։ Այս եղբայրակցության ուրեմն հիմա մոտավորապես արդեն հասել ենք մոտավորապես պատմությունը, որ գրում ենք, հասել ենք մոտ 30-40 թիվը, մինչև պատերազմը, որտեղ պատերազմից հետո ներգաղթնա, ասինքն բուն գործողությունները ծավալվում են Հայաստանում։ Այս Հաջի քույրը, Եղիսաբեթ քույրը մարդկանց չի վկայել, մինչև չի մանա ինչ պետք է ասի։ Մի օր Սրա աղախին ասում է, այդ մարդիկ եկան, դու չպատմիր իրանց Հիսուսի մասին, այդ իր ծառայող աշխատողը տան։ Ասում է, Բալես, ասում է, իրանք չէին եկե ինձից Աստծո խոսքը լսեն։ Սրտից մահանայով ավետարանից հարցեր էին անում, եկել էին քեզ հավանեն։ Ասել է սրտի մեջ Աստված, սրանց խոսամ, Աստված ասի, մի խոսել, սրանք չեն եկե, ձեզ չեն լսում, ինչ էլ ասես իրանց համար մեկը։ Մենք շատ լուրջ պտի մոտենանք վկայության խոսքին։ Ես չեմ կարա վկայեմ, օրինակ դատարանը կանչել այն, ասում է, այս բանի մասին վկայություն տու, ասում եմ, ես ընդե չեմ եղել, ասում է, Գագիկն է եղել, դատարանը ասում է, այս տղուն հանեք դուս, Գագիկին կանչենք, չէ՞։ Վկայություն նշանակում է իմ հետ կատարվածը ես պատմեմ, կամ Աստծո խոսքը ես պատմեմ։ Մեր եղբայրներից մի հատ եղբայրն է, գյուղում մեծ զարթունք եղավ սրա համար, գիտեք խի, գնացել էր գյուղացիներին, որ խոսի, ինքան էին զարմացել, ստիպված հավատացրել էին դառը, ինչ էր անում, ավիտանը որ անում էր, որ ուզելա կարդա, ասել են մենք հավատացինք, կյանքում այդ տղեն գիրք չի բացել, սաղ իմացել են գյուղում, որ այդ գիրք չի կարդացել, մա տերմ են, այդ գիրքն է դրեց ոցը, իր փոխված կյանքը մարդկանց վկայություն էր։ Ես կարամ ասեմ, Աստված զորություն ունի, էսա էնա, է ինչ, միանի ինչ, այդ մարդն ինչ անի։ Վկայության խոսքը շատ կարևոր խոսքը։ Եվ այսօր ուզում եմ այս վկայության խոսքի մասին մի երկու բան ասեմ։ Տեսեք, ես այսօր քարոզին պատրաստել եմ, 4-ը կարևոր կետ եմ գրել, իսկ ինչ եմ ձեզ ցույց տալի, որ ես աղոտք եմ արել, այս նյութը հարմար եմ քթել ձեզ ասելու, և այդ տեղերը, որ չմոռանամ, բացեմ կարդամ, մոտս գրել եմ, բայց երբ որ ես կանգնում եմ ձեր առաջ և մասնավոր Աստծո առաջ, Աստված ինձ այդ պահերից, դրանից առաջ սովորացնում է, ինչը ասեմ, ինչը չասեմ, կամ ոնց ասեմ, էսի կոչվում է պաշտամունք։ Մի հատ նորից ասեմ, օրինակ, երբ որ ես գնում եմ եկեղեցի, մարդկան լսել եք, մարդիկ քրիստոնյա են իրանց, ասում են, պատարակը երկար էր, մեկը ասում է կարճ էր, մեկն ասում է, էս տեղը կտրին, բանցով միլիցալնի, գնացել են, դես դու գմաս, էնա ով ինչ անում։ Երբ որ դու մասնակցում ես, աղոտքով, չէ, դու ոչ նայում ես, ով ինչ անում, ինչ չի անում, ոնց անում, դու մասնակցում ես այդ բանին, Հիսուսի փառավոր հարությանը, նրա զոհաբերությանը և աղիտարանին, դու մասնակից ես առնում, մեջն ես դու, կամ էր դեն կարևոր չի, 5 րոպեա, 5 ժամա, ինչքանա և այլն, սա արդեն երկրորդականա։ Ուրեմն, ճիշտ, ոնց որ ես կանգնում եմ այստեղ, և Աստված սովորացնում է, ինչը ոնց ասեմ,
ճիշտ վկայության խոսքն է սենց դերվի, Աստծո առաջնորդությունը, Աստծո նախախնամությունը, Աստծո զորությունը իմ հետ պատերին։ Վկայության խոսքը այն ժամանակ զորություն ունի, երբ որ մենք այդ պաշտամունքի դիրքից ենք խոսում։ Երբ որ միանգամից ու հանկարծակի պետք է խոսակ, ժամանակ չունեք ծունկի վրա աղոտ քանելու այդ մարդու համար կամ հանդիպել եք, կարակ ուշադիր լսեք այդ մարդուն ու աղոտ քանեք, և կակ այդ դիրքի մեջ, վկայության դիրքի մեջ, պաշտամունքի դիրքի մեջ, այդ ժամանակ ձեր խոսքը ժայռերը կոտրող մուրճի նման առնելու։ Մեր տարեկոց երեխաները, երբ որ մեկը շատ էր հակաճառվում, ասում էր ուրախացեք, դրանք այնպես որ հակառակ են, շատ շուտ ջարդվում են։ Մեզ օրինակ էին բերում մուրճը, որ խփում ես քարին, տուֆին խփում ես, մտնում է մեջը։ Բայց հատուկ ձևի մուրճը լինի, սուրը լինի, էսը լինի, այդ ճեղքի ձևով խփես, ես իմիջ որ կտրես։ Բայց երբ որ քարը կարծր առնեմ, ոնց ուզում ես կափի, շրվում ա, ջարդվում ա։ Շատ կարևոր է վկայության խոսքը։ Վկայության խոսքը չի ասում դուք մարդկանց սարքի կբերեք, Աստծուն էսի քիչ է հետաքրքիր, էսի իրա գործն ա։ Վկայության խոսքը ասում ա, նրանք այդ վկայության խոսքով հաղթեցին Սատանային։ Ուրեմն եթե մենք կարողանանք աստվածային առաջնորդությամբ ու զորությունով վկայենք, մասնավորապես մեր փոխված կյանքի միջոցով, սա Սատանային հաղթելու ամենալավ ձևն է։ Մյուսն էլ պահ կարդամ ու վերջացնենք։ Ուրեմն երեք ձևով, կառնուկի արյունովը։ Ես հավատում եմ, որ Հայաստանում շատերը հավատում են Հիսուսին, և իրանց վրա սրստվում է Հիսուսի արյունը, մասնավոր եթե մկրտվածել են։ Բայց միակ դժվարություն կա, այդ արյունը կարասենց գա, մենք ամեն օր սրբելով մաքրենք մեր վրայից, մեր բղծություններով, մեր մեղքերով, այս աշխարհը սիրելով, չարին տեղտալով մեր կյանքի, մեր գործներության մեջ։ Մեր ականջներին այս օղ անենք, կառնուկի արյունով մենք կարող ենք չարին հաղթել մենակ այն ժամանակ, երբ որ այդ արյունը մեր մեջ կյանքի կբերածվի, կյանք կդառնա։ Այս արյունը նշանակում է փոխադարձ, փոխանորդական մահ։ Ես էլ չկամ, ինձ ուզում եք գովեք, ուզում եք այպանեք, բայց երբ որ Սուրբ Հոգին մեջիցս ինձ քննադատում է, ես պատ եմ առնում, ուզում եմ փոխվեմ, ուզում եմ նորոգվեմ, բայց երբ որ մարդիկ ասում են, ո, ես ինչ լավ աղոտ քարեց, մեջը փառք Աստծո, լավ էր, Աստծուն ենք ծառայում, չպտի ատենց ոգևորվես։ Պողոս առաքյալը ասում էր, ոչ թե ես էի, ապա Աստծո շնորը, որ ներգործում էր իմ միջոցով, իմ մեջ, իմ օգնությամբ, իմ մարմնի ու մտքի զորությունով ընթանալով։ Հաջորդը ասում են, նրանք իրանց կյանքը չսիրեցին մինչև մահ։ Շատ կարևոր է այս խաչի կյանքը, ինչքան քեզ գուրգուրես, գուրգուրես, այնքան դուժելու ես։ Ես անցյալ անգամ քարոզից դուրս գալուց եղբայրներին այս վկայությունն ասեցի։ Ուրեմն երբ որ արշավների ենք գնում, այդ մեշոք բան շալակած, ասեն, սիրուն մաքուր եղանակ արևոտ, մեկի ամպերը գալիս էին կարկուտ, բան, այդ սարերում, ծորերում, ինչ ասես ըլնում էր։ Ուրեմն մի օր ասեցի 100% ես կհիվանդանա։ Ուրեմն այդ շալակներս թրջվեց, ջուր, մեկ է տեսանք մի հատ եկեղեցի, ուրախ ուրախ վազեցինք, մտանք, գիտես ինչ էր, կտոր չուներ, այդտեղ էր ջուրը չռում, նամանալ այդ բաների, մուտքերի բան, տեղ չկար, էլ ընդ կայնում էր սկվազնյակ էր, դու արդեն ինչ ես ըլնում այդ ժամանակ, այմ արդ ասում ես, էլ որտե՞ղ պահկվեմ, քեզ Աստծուն է սանձում, չէ՞,
անցդ կորցնում ես, 100% իմանալ չեք մրցի։ Հենց մի տեղ ես գտնում, որ պտի այդեղ փակստոց, էլի, անցդ ուզում ես գուրգուրես ու պահես, 100% իմացի, մրցելու ես ու հիվանդանաս։ Ինչ ա, սա շատ ֆիզիկական օրենք ա, բայց սա Հիսուս ասում ավելի շատ հետաքրքիր օրենք ա, այս աշխարհում երբեք մեր կյանքը, մեր լավը ման չգան, հապա ուրիշներինը, որպեսի մարդկանց կարողանանք ապրեցնել։ Այս քարոզը ավարտելու մասից հետո, այս աղոթքի այսօր բաժանելու ենք, հա Լևոն, ուրեմն այս աղոթքը 7 օրվա շաբաթվա, մեկ շաբթի, անունը ի՞նչ ա մեկ շաբթի, Իրակի, 2 շաբթի, 3 շաբթի, 4 շաբթի, 5 շաբթի, Ուրբաթ, շաբաթ, Կիրակի, 7 օրվա աղոթքները, չէ՞, առաջի օրը Կիրակին է, հա, մեկ շաբթի, 7-րդ օրը շաբաթը։ Ես շատ կուզեի, որ աղոթքից շատ կարդայիք, տենայիք ինչ ա գրած, ինչի համար, որովհետև առաջագործության 7 օրերը տեղափոխում ա մեր սրտի մեջ, համ հոգևոր ա, համեր դու կարաս, ես ձեզ ասեմ, որ ես մի քանի բան եմ ատենց աղոթեն, օրինակ, երբ որ Աստված ասում ա, բաժանեց խավարը լույսից, հիշում եք, նաց հայտի քարոզ կար, Ռուսաստանում եմ արեք, ոչնում էր զոդման աշխատանքներ, Սվարժնի ռաբոտի, ես այդ քարոզի մեջ ուզում էի ասեի, որ մարդկանց ամբողջ գործնեությունը զոդում ա, ուզում են խավարը միացնեն լույսին, բայց Աստված բաժանել է, մի փորձեք, ոչ ձեզ, ոչ էլ Աստծուն, Աստված բաժանել է դրանք, ու ինքը ուզում է այդ նույն բաժանումը մեր սրտի, մեր կյանքի մեջ լինի, հստակ է այդ բաժանումը, լղոզենք, չլղոզենք, դեզ բան չի գնում, ուրեմն, ես շատ կուզեմ, եթե հանկարծ այս աղոթքի մասին հարցեր ունենաք, չամաչեք, նամակ գրեք, ձեր անունը կարաք չգրեք, կարաք գրեք, ես խոստանում եմ 100 հատ, 1000 հատ հարցնի, 1000-ն էլ դնենք, քննենք, իմ համար սա շատ կարևոր է, որ այս կառնեցին, անցյալ անգամ ասեցի, որ սա հասարակ սարկավակը, եկեք կաթողիկոսին ասել են, լսի, ասում են աշխարհը վերջը մոտ ա, ինչ անենք, ում հարցնենք, ասում է, ոչ ոք ձեզ չի կարացի, գնացեք այդ Հովանես սարկավակը ձեզ կպատմի, տեսեք ինչ կաթողիկոս է, ես չի ասի, ամենակետը ես եմ, որովհետև կաթողիկոս եմ, ինչ եղե, սարկավակը Աստծո հայտնությունն ա ունեցել, նրան են մոտեցե ու պատմե, Տերը այսպես հավատալու, այսպես ընկալելու, այսպես քայլելու, հա, թող մեզ շնորհքանի։ Ուրեմն, վերջի նախադասությունը, մենք չխափնվենք սատանայից, թե ինքը գոյություն չունի, ինքը ամեն ժոպե մեր կողքնա, ուրեմն չթուլանանք, նորոգվենք, հաստատ կանգնենք Աստծո փառքի մեջ, մեծարենք ու փառավորենք իր Սուրբ անունը, ամեն։